Ես վերլուծություն կարդացի, որ ասում է, թե կբացենք 7% տնտեսական աճը և կպարզվի, որ մենք ընդերքը փորել ենք և արտահանել ենք։ Շատ լավ, երակի փորենք, կունենանք 21% տնտեսական աճ, քառակի փորենք 50% տնտեսական աճ, բայց արդյունքում ի՞նչն է փոխվում ապագայի առումով։ Այսօր Հայաստանի Հանրապետության հիմնական առանցքային ցուցանիշը հուսահատությունն է։ Սա մեջբերում է արդեն վարչապետ նախկին պատգամավոր Նիկոլ Փաշինյանի 2017 թվականին տված հարցազրույցներից մեկից, փաստը մեջբերումը նշում է ու գրում. Փաշինյանի այս տեսակետները յուրահատուկ նշանակություն են ստանում այն համատեքստում, երբ արդեն ինքն է սպահեցնում վարչապետի պաշտոնը։ Թերթը նկատում է, որքան Փաշինյանը փորձում է հանրությանը թվերով կերակրել, այնքան խորանում է հուսահատությունը։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, լսենք մյուս նորությունները։ Հրապարակը Գևորգ Կոստանյանին հարցրել է, այսօր լրանում է Սասուն Խաչատրյանի ձեզ տրված 48 ժամը, դուք Մոսկվայում եք, որն է լինելու հաջորդ քայլը, անկեղծ ասած չի հետաքրքրում, հետախուզում չի հետաքրքրում, ինչու, գործընթացը խիստ արհեստական է, տեղեկություն կա, որ ձեզ հետ կապված նման հրատապ ռեժիմը պայմանավորված է նրանով, որ Հայաստանից մի է դուղարկված Քոչարյանին առնչվող գործընթացներին գործուն աջակցություն եք ցուցաբերում։ Ես փաստաբանական գործունեությամբ չեմ զբաղվում։ Նաև տեղեկություն կա, որ ներքաղաքական արդարադատության հետ կապված էլ դուք որոշակի ազդեցություն կարող եք ունենալ պրոցեսների վրա, դարձյալ Քոչարյանին առնչվող։ Շատ բաների հետ կարելի է կապել այդ հրատապությունը։ Բոլորին հայտնի է, թե ես այդ ընթացքում ինչ գործունեությամբ եմ զբաղված։ Հստակ կարող եմ ասել մի բան, որ մեր իրավապահ մարմինների գործունեության արդյունքում երկիրը միջազգային իրավական հարթակներում ունենալու է լուրջ պրոբլեմ, նշել է Կոստանյանը։ Փաստը գրում է 2020 թվականին պետական բյուջեի նախագծում առանցքային բաց կա, որը մատնացույց արեցին մի քանի տնտեսագետներ։ Բյուջեի նախագծի վերջին հատվածում, որը կոչվում է ռիսկերի գնահատման հատված, որպես կանոն հիմնականում շեշտվում են այն հնարավոր ռիսկերը, որոնք կարող են ազդել բյուջեի կատարման վրա և ընթացքում որոշակի շեղումներ արձանագրել։ Պարզվում է 2020 թվականի բյուջեի այս հատվածում ներառված չէ Հայաստան ներմուծվող գազի գնի հնարավոր թանկացման փաստը։ Եթե հաշվի առնենք քննարկումները, որոնք շրջանառվում են արդեն մի քանի ամիս, ապա ապրիլից հետո գազի գնի բարձրացումը մեղմ ասած անհավանական չէ, նկատում է թերթն ու շարունակում։ Իսկ թե ինչ ազդեցություն կարող է ունենալ գազի գնի թանկացումը, ավելի լայն ու լուրջ քննարկման առիթ է։ Սակայն տնտեսագետները կարծում են, որ ամեն դեպքում ռիսկերի գնահատման հատվածում անհրաժեշտ էր արձանագրել գազի հավանական թանկացումը։ Չի թանկանա, շատ ավելի լավ, բայց հավանական զարգացումները կանխատեսել ու ռիսկերը գնահատելը անհրաժեշտ է։ Ի վերջո, ով է ասել, որ բոլոր ռիսկերը անպայման պիտի իրականություն դառնան, թերթին ասել է զրուցակիցներից մեկը։ Անկախ Ղարաբաղյան հակամարտության չկարգավորվածության հանգամանքից ժողովուրդների միջև նման հանդիպումներ, այցեր, քննարկումներ ու գործողություններ կարող են կազմակերպվել։ Նման պայմանավորվածության արդյունքում գերիներ փոխանակվեցին ամիսներ առաջ, ինչը դրական էր, և այս գիծը թույլ է տալիս իրականացնել նման փոխանակումներ, ինչը որոշ մարդկանց կյանքում դրական փոփոխություն է մտցնում։ Եթե կա հնարավորություն իրավիճակ փոխել փոքր հարցերում, դա կարող է տեղի ունենալ։ 168 ժամին, ասել է ռուս լուծաբան Ալեքսանդր Խրամչիխինը, անդրադառնալով Երևան-Բաքու Ստեփանակերտ լրագրողական փոխայցերին։ Միաժամանակ ըստ նրա այս ամենը խախախության հաստատման առումով որևէ բան չի փոխի։ Խրամչիխինի կարծիքով կողմերը բանակցային ճանապարհով չեն լուծելու հակամարտությունը։ Զիջումների գնալու պատրաստակամության բացակայության վառ ապացույցն այն է, որ կողմերը բանակցություններին զուգահեռ շարունակում են պատրաստվել պատերազմի, շարունակում են ձեռք բերել նորագույն զինտեխնիկա, ավելի թույլ, բայց ռազմատենչ ռետորաբանությունը շարունակվում է։ Բանակցություններում չկա առաջընթաց, բացի այս պայմանավորվածություններից, իսկ դրան այլընտրանքը ռազմական սցենարն է, որը ես կանխատեսում եմ վաղ թե ուշ։ Բանակցությունները երկարաձգում են այս փուլը, նշել է Խրամչիխինը։
Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր Էդիկ Անդրեասյանն է, քաղաքական մեկնաբան, հրապարակ օրաթերթի լրագրող։ Շնորհակալ եմ պարոն Անդրեասյան իմ հրավերն ընդունելու համար։ Ես ուզում եմ շարունակել այն տնտեսական թեման, որով սկսեցի հաղորդումը։ Փաստ օրաթերթը նախ հիշում է, որ ժամանակին Նիկոլ Փաշինյանը դեմ էր արտահայտվում ընդերքը փորելուն, և բացի այդ, խոսելով տնտեսական ցուցանիշների մասին, թերթը նկատում է, որ մասնագետները շարունակում են պնդել, որ տնտեսական աճը որակ չունի, այսինքն մենք նոր բան չենք ստեղծում տնտեսության մեջ, և այդ ցուցանիշները գիտենք ավտոներկրողների այս հոսքիցը, մեքենաների հոսքիցը, նաև հանքարդյունաբերության ոլորտն է, և այլն։ Մի խոսքով, տնտեսական աճը որակ չունի, բայց նոր իշխանությունը տնտեսական հեղափոխություն անելու լոզունգներով եկավ։ Լոզունգները լոզունգներ, բայց դրանց հետևում պետք է գործեր լինեն։ Ես այսպես եմ մտածում, բայց մենք առաջին կերակրում ենք լոզունգներով։ Տնտեսական հեղափոխություն, որպես այդպիսին Հայաստանում հազիվ թե որևէ մեկը տեսած լինի։ Ըստ էության այդ տնտեսական հեղափոխություն ասվածը Փաշինյանի ճիշտ ասած նախաձեռնությունն էլ չէր։ Այդ մասին առաջի անգամ, եթե չեմ սխալվում, հայտարարել էր Գայք Ծառուկյանը, որ ասել էր ավարտվեց Թավշյա հեղափոխությունը, սկսվում է տնտեսականը, և փաստորեն Փաշինյանը այդ բառը բռնել ծոթում ու սկսեց ինքը նախաձեռնություն ցուցաբերել այդ ուղղությամբ, որն իհարկե գովել էր, բայց նախաձեռնությունն իր հերթին արդյունքներ չկան։ Արդյունքներ չկան, և այդ մասին խոսում են, ես տնտեսագետ չեմ, այդ մասին խոսում են բոլոր տնտեսագետները։ Բայց պարոն Փաշինյանը ասում է, որ ինչպես եք ասում, որ չկա տնտեսական հեղափոխություն, հոպոզով պոչով չի լինում, հիշում եք բյուջեի քննարկման, այո, և թվեր հրապարակել, լավ եկեք, բոլորս էլ թվեր կարող ենք հրապարակել, մեկս մի քիչ լավ, մեկս մի քիչ վատ։ Հիմա այդ տնտեսական հեղափոխություն իմաստը ո՞րն է, թվերի առկայությունը, թե ասենք տնտեսության մեջ սպասելիք, կամ արդեն, եթե տնտեսական հեղափոխությունը, արդեն առկա տեղաշարժերը։ Այս տնտեսությունը ընդհանրապես, այսօր մարդիկ խոսում են տնտեսությունը ընդհանրապես ոչնչացված լինելու մասին։ Ես չգիտեմ, թե Փաշինյանին այդ թվերն ովքեր են հրամցնում, բայց նրանց բոլոր նախաձեռնություններն այդ ուղղությամբ տնտեսությունը այսպես աշխուժացնելու և այլն, բոլորը պարզապես ձախողվում են, և տնտեսագետները, երբ որ մասնագետները, տեսեք, որևէ մասնագետ, չի խոսում այդ նույն տնտեսական հաջողությունը, այս խոսում Փաշինյանը, այսինքն կարծես ուզում է պարտադրել իր հաջողությունները բոլորին, բայց երբ չկա, երբ որ շատ հետաքրքիր է, ինչ են ասում, երբ թե հասարակ մարդը անմիջապես իր մաշկի վրա չի զգում որևէ փոփոխություն, դու ինչքան ուզում ես կարող ես գովերքել քո տնտեսական քաղաքականություն, դա նրան չի հասել, և նա ոչ կհավատա, ոչ էլ կտեսնի, ոչ էլ արդեն կհուսահատվի ի վերջո։ Այդ թերևս իզուր չէին հիշել, հա, Փաշինյանի նախորդ հայտարարությունը։ Այո, և այդպես ասենք ոչ միայն տնտեսական բնույթի հայտարարությունները, շատ հայտարարություններ, որոնք հետո փաստորեն ոչ քայլերով, ոչ որևէ փոփոխությամբ չեն հաստատվում։ Նույն բանը հիմա տնտեսության բնագավառում է գնում։ Այսինքն դու հանքերը կարող ես, չգիտեմ, քննադատել հանքերի շահագործում, բայց ամբողջ քո քաղաքական թիմը ենթադրենք դնել, որպեսզի ամուսար շահագործի, հետո որպեսզի այն մյուսը լինի։ Պարոն Անդրեասյան, սա այդ պոպուլիզմն է, որի մասին այսօր շատ են խոսում։ Դե պոպուլիզմը բոլոր բնագավառներում է, տնտեսության մեջ, քաղաքականության մեջ, ներքին քաղաքականության մեջ, կուսակցական փոխհարաբերությունների մեջ ընդհուպ։ Ամեն տեղ է մտել պոպուլիզմը այսօր, որտեղ այդ մարդը, ես նկատի ունեմ Նիկոլ Փաշինյանի, ուղղակի քաղաքական գիծը հենց դա է, թե պոպուլիզմ ինքը գաղափարախոսություն չի, դա պահվածք է, պահվածք, որով նա ներկայանում է բոլոր ոլորտներում։ Խոսենք լրագրողական փոխայցելությունից Բաքու, գնացին մեր լրագրողները, և այն կողմից եկան Հայաստան ու Արցախ, լսեցինք նաև ռուս վերլուծաբանի տեսակետը, որ գուցե փոքրիկ խնդիրներ լուծելու տեսանկյունից նման ժողովրդական դիվանագիտությունը աշխատի, բայց մեծ հաշվով հիմնախնդիրը ըստ փորձագետի
Ամեն դեպքում խաղաղ կարգավորմանը սա չի նպաստելու, եւս նրա հիմնախնդիրը մեկ լուծում ունի, դա ցավոք խաղաղ ճանապարհ է, չէ՞։ Իհարկե փորձենք չլինել վատատես, բայց ամեն դեպքում ինչ կարող ենք ակնկալել այդ նախաձեռնությունից, հիշեցնեմ, որ մամուլը նաև գրեց երկրորդ փուլով նախատեսվում է պատգամավորների այցելություններ։ Ես մի փոքր հեռուց կամ, երբ որ հայ-թուրքական հաշտեսման գործընթաց էր գնում, բոլորը խոսում էին այն մասին, որ ֆուտբոլը լավագույն ձևերից մեկն է այս երկու ժողովրդներին հաշտեցնելու, իրար կողք բերելու, հարցեր լուծելու, այսինքն սահմանները բացելու, տնտեսական հարաբերություններ եւ այլն, քաղաքական նաեւ։ Բայց մենք տեսանք, որ այդքան էլ այդպես չի, որ ֆուտբոլն, ասենք, չգիտեմ, ուղղակի ֆուտբոլ է, որովհետեւ դա այդպես չէր, որովհետեւ ֆուտբոլը ի վերջո չէր առնչվում հայ-թուրքական այն արմատական խորքային խնդիրներին, չէր առնչվում ֆուտբոլը։ Ես չեմ կարծում, թե հիմա լրագրողների փոխայցերը շատ են առնչվում հայ-ադրբեջանական կամ արցախյան հարցի այդ խորքային պատճառների հետ, բայց ռուս լրագրողի խոսքերը, որ դրանք կարող են նպաստել ինչ-որ բան, այն առումով, որ եթե այդ հանդիպումների առանցքում դրվեն հիմնական հարցերը, բայց մենք նախ, մենք չգիտեինք, ոչ մեկին նախապես չէին ասել, որ լրագրողների խմբեր պետք է գաղտնի պահվում, այսինքն այդ գաղտնի քաղաքականությունը իր հետ արկրություն ունի, այն ժամանակ ֆուտբոլային ու գիշերային էր, հիմա լրագրողական ու գաղտնի, թեպետ այն ժամանակ էլ գաղտնին կար, հենց գիշերային բառը նկատի ունելով։ Հիմա ես մեր լրագրողները գնացել են Բաքու, նրանցից մեկը, թույլ տվեք ասեմ, Ազատության լրագրողը, ասում է, այդ ադրբեջանցի լրագրողները շատ էլ չէին հետարքրված Արցախի հարցով։ Ազատության լրագրողը, եթե չեմ սխալվում, չի մասնակցել։ Չգիտեմ, այդպես մի հատ բան տեսա, հենց, հա, գուցե Ազատության միկրոֆոնն էր, ամեն դեպքում լրագրողներից մեկը, որը մասնակցել է, հայտարարում է, որ Բաքուն, ուրեմն Բաքվի լրագրողները չէին հետարքրումված Արցախի հարցով, նրանց ավելի շատ հետարքրում էին մեր կոմունիկացիաները, մեր ծրագրերից դուրս մնալը եւ այլ եւ այլն, եւ թե մենք ինչ ենք մտածում այդ ուղությամբ, իսկ մենք հետարքրվում էինք, թե նրանց մոտ ինչ աշխարհի են ժողովրդական այդ դեմոկրատական ազատությունների ինչ մակարդակի են, արդյոք ընդդիմադիրները կարող են խոսել եւ այլ եւ այլն, ասում եմ, մենք էլ այս հարցերով ենք հետարքրվում, այսինքն նույնիսկ լրագրողն ինքն է խոստովանում, որ այդ շփումների մեջ առանցքային Արցախի խնդիրը չի եղել, խնդիրը միմյանց ճանաչել, գուցե գնացել են ճանաչել, ես չգիտեմ, բայց այդ ինչ գնահատական է ադրբեջանցիների, պարոն Անդրեասյան, այս ամենը խորքային, հա, եթե դիտարկենք բանակցային պրոցեսի ամբողջականության մեջ, սա ինչ որ ֆոն է ստեղծում այդ ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու։ Այդ խաղաղության նախապատրաստելու կոչերը եղել են շատ վաղուց, սա նոր բան չէ, եւ ժողովրդների հաշտեցման, փոխայցելություն, թուփ ընտանիքներով հանդիպելու, չգիտես, հազար ու մի նախկին ծանոթ ընտանիքներով հանդիպելու, հազար ու մի ձևեր են փորձել։ Հիմա սա եթե դրանցից մեկն է, ուրեմն եկեք չասենք, որ ադրբեջանցի լրագրողները Արցախի հարցով չեն հետարքրված, ախր այդ ամբողջ ադրբեջանական մամուլը եթե նայես, չկա այդպիսի մի թերթ, որ արցախյան հարցով հետարքրված չլինի, ուրեմն այդ ի՞նչ լրագրողներ են եկել ձեզ հետ հանդիպման, կամ լրագրողներն ի՞նչ հարցեր են այստեղ փորձել։ Մենք տեսանք նաև ադրբեջանցի լրագրողներից լուսանկար հրապարակվեց, Շուշիում գրված էր, հա, հայրենիքը քչագերտների մեջ են վերցնում բառը, այսինքն նրանք ընկալում են դա այնպես, ինչպես իրենց պետական քարոշությունն է տալիս, իրենց մեջ դա այսպես արմատացած է, դա հնարավոր է փոխել նման շփումներով։ Չեմ կարծում, եթե խնդիրը ունի այլ արմատներ, եթե խնդիրն ունի այլ պատճառներ, եթե խնդիրն ունի բոլորովին լուծման բոլորովին այլ եղանակներ, քան ասենք այս լրագրողները կարող են ինչ-որ մի բան անել, ես կասեմ, որ դա կնպաստի նրան, սա նպաստելը զուտ քարոշչական իմաստով արդեն դրսում, վաղը պետք է ասեն, տեսեք, մենք այս կարգավորմամբ զբաղվողները, տեսեք, մենք ինչ լավ գործ ենք արել, սա նրան զեկույցների համար է, բուն հարցի հետ կապված, սա որևէ բան չի տալու,
որևէ բան չի տալու, մանավանդ եթե արվումը գաղտնի։ Հասկանում եք, որտեղ եթե նախ քննարկվեր, արժե գնալ, չի արժե գնալ, վերջապես գնալ, ինչ պաշարով գնալ, ինչ ներկայացնել, որ զգացվեր դրա մեջ կա պետության քաղաքականությունը, այլապես հիմա մենք բոլորս լրագրողներ ենք, եկեք վեր կենանք, վաղնել մենք գնանք, հետո ինչ ալնելու դրանից։ Հասկանալի է ձեր տեսակետը, պարոն Անդրեասյան, եւ կուզեմ անդրադառնանք կրթության ոլորտի խնդիրներին, դաշնակցության երիտասարդները ժամանակավորապես նստածույցը դադարեցրել են, բայց ուսանողները երեք նորից դասադուլ էին անում և փաստորեն պայքարը շարունակվում է, իսկ նախարար Արայիկ Հարությունյանը պաշտոնավարում է, եթե չեմ սխալվում, այս օրերին Հայաստանում էլ չէր, այսինքն նա շարունակում է իր գործունեությունը։ Դուք անդրադարձել էիք այս իրավիճակին և մի քանի այսպես հանգամանք էիք առանձնացրել այս պայքարից։ Խնդրեմ, ի՞նչ եք ակնկալում և ինչպես եք տեսնում հետագա զարգացումները։ Ուրեմն, շարունակելով ձեր այդ թվարկումներին, ասեմ, որ պայքարը նստածուցի դադարեցումով, այո, պայքարը չէ, որ դադարեցվում է, որտեղ այս պայքարը, ասենք, միայն Արայիկ Հարությունյանի հրաժարականի հարց չի էստեղ, որ Արայիկ Հարությունյան գնա, հարցերը կարգավորվեն և այլ, փորձեցին այդպես ներկայացնել, թե սա պայքարի անձի դեմ, բայց իրականում այդպես չէ։ Մենք հասկացանք, նաև նստածույցը դադարեցվեց, այ ասացիք, ուսանողներին դասադուլը շարունակվում է։ Հիմա այս վիճակում հայրենական թերթերը, ավելի շատ Փաշինյանին, ուրեմն ծառայող, չասեմ, Փաշինյանին ներկայացնող այսպես թերթերը, սա հաղթանակ են որակել ու առաջ են գնում, Փաշինյանը այսպես ու այսպես առաջին հարվածը ընդունեց իր վրա և այլն, բայց իրականում հիմա եթե դա հաղթել է Փաշինյանի ավարայրը, թվում է թե հաղթել է, բայց իրականում այսօր ես չգիտեմ, թող մեկը ասի, որ Արայիկ Հարությունյանը իր տեղում է և իր գործն է անում և շատ լավ տիրապետում է այդ ոլորտներին, պարզապես դա չգիտեմ, աբսուրդ է արդեն, այսինքն այն խնդիրը, որ բարձացվեց է շարժումով նաև նստածույցով հոյդայի երիտասարդների, ըստ էության շատ ավելի խորքային էր, քան Արայիկ Հարությունյանի անձը, հասկանում եք, այստեղ ասվեց, որ այդ բնագավառում սխալ քաղաքականություն է տարվում, որ չի կարելի հայեցի կրթությունը, հայոց պատմությունը, հայ եկեղեցու պատմությունը արհամարելով կամ անտեսելով, հնարավոր չէ կրթություն, գիտություն, ազգային կրթություն ու գիտություն զարգացնել, հայերենի հիմա դասաժամերը կրճատել են, պարզում է, որ դա հենց այնպես է, մի փոքր գրչի հարվածով լուծվելու հարց չի, հիմա հանկարծ պարզվեց, որ պիտի ֆիզիկայի դասատուն, ավարտելով ֆիզիկայի ֆակուլտետը, հայերեն խոսել իմանա, որպեսզի դասարանում կարողանա աշակերտին որևէ բան բացատրել, նույն բանը հիմա նրանք պիտի նաև իրենց առարկան, որ սովորում են քիմիա, մաթեմատիկա, ֆիզիկա և այլն, նրանք պետք է իրենց բնագավառի տերմիններին ծանոթանան հայերեն։ Կառավարությունը ասում է կամավոր է, եթե ուզում եք շատ բարի, կամավորներ արդեն ուրիշ հարցեր է առաջացնում, ասում է ակադեմիական ազատություն եմ տալիս, հասկացանք, այսինքն պետությունը ձեռքերը լվանում է, հասկանում եք ինչ է ստացում, ձեռքերը լվանում է, թողնում է բուհի հայեցողությանը, բայց մյուս կողմից էլ եկել նայենք, թե ովքեր են այսօր նշանակվում բուհերի ռեկտորներ, ինչպիսի իրավունք են տրվում այդ նոր ռեկտորներին նշանակել արդեն դեկաններ, բաղամիսօր ամբիոնի վարիչները, մյուսները, բոլոր նշանակով իրանց սպաները կդառնան, այդ մարդիկ էլ կանեն այնպես, ինչպես որ այսօրվա կրթության նախարարության առաջարկած, ինչքան էլ որ կամավոր է, բուի հայեցողությանն է թողնում, պարզ է այնտեղ ինչ կադրեր են արդեն սկսել ու ղեկավարել և ինչ են, սա էլ է անհանգստության պատճառ, մեզ ասում են, բա ինչ է կասկածում նրանց հայրենասիրությանը, որ չեն գա և ավելի չեն խորացնի և այլն և այլն, կասկածելու առիթնե պատճառները շատ են, ոչ մի երաշխիք չկա, եկեք ասենք ես մյուս կողմից, կա երաշխիք, որ նրանք չեն գա ու չեն հանի, պարզում է այդ երաշխիքն էլ չկա, դրա համար օրենքի նորմը պիտի գործի, որպես իմանաս ով էլ գա, այդ հարցը չեն կարող ոտնատակ տալ և անցնել առաջ։ Ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում պարոն Անդրեասյան, Իշխան Սաղաթելյանը ասել է, որ պայքարը շարունակելու է դաշնակցությունը, թեև նստածույցը
այսօր օրակարգից դուրս է եկել, քննարկվում են այլ քայլեր, եւ ժողովուրդը նկատում է նաեւ, որ Հոյիդա Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը հնարավոր է լուծարվի, եւ պատճառը այս նստածույցի օրերին չմասնակցելն է եղել երիտասարդների։ Հիմա ես այդ հարցերը իրավաբար չեմ նաեւ մեկնաբանել նույնիսկ, որտեւ հարցը երիտասարդական մեր միության տիրություն Գերագույն Մարմին, կոնկրետ այդ ուսանողականի հետ կապված, այսուհանդերձ այստեղ կարևոր է, որ պայքարը շարունակվելու է։ Պայքարը շարունակվելու է, ավելի ընդլայնվի եւ արդեն այլ ուղղվածություն ստանա եւ ավելի դեպի քաղաքական գնա, այսինքն կոնսոլիդացիայի հիմք հնարավոր է դառնա այս խնդիրը։ Չեմ կարող հստակ ասել, հստակ այդ հարցին պատասխան տալ չի կարելի, որովհետև դա դեռ կապված կլինի իշխանության քայլերից, թե նրանք ինչպես կարձագանքեն այդ պայքարի հետագա ընթացքներին։ Դիցուք հիմա տեսեք, մա արդեն շատ բան փոխվել է միանգամից։ Սկզբում ասում են, սա քաղաքական ուժերի հրահրած պայքար է եւ այլն։ Հետո լավ, մեր նստածուցը դադարեցրին, մեր երիտասարդները ժամանակավորապես դադարեցրին, հիմա էլ ուսանողները դասադուլը շարունակում են։ Դե հիմա եկեք, ովքեր են այստեղ հրահարում, սատանաները ստերևույթին, Փաշնյանի ասած, որովհետև քաղաքական ուժեր ոնց որ մեր տեղում չկան։ Իսկ թե պայքարը կվերաճի քաղաքական պայքարի, քաղաքական պահանջներ կգան առաջ, դա արդեն նորից եմ կրկնում, պարզ կդառնա արդեն իշխանությունների կեցվածքից։ Տեսնում եք, ազդակ իշխանությունից վարչապետը ասաց, պիտի երկխոսություն լինի, բայց երիտասարդները հայտարարեցին, պատրաստ են հրապարակային զրույցի նախարարի հետ, նախարարից կարծես թե արձագանք չկա։ Ամփոփելով, նախարարից արձագանք փորձ արվեց վերցնել նախարարից այդպիսի մի արձագանք, երբ որ նա հանդիպեց բնակավարի մարդկանց հետ, շատ ներողություն բարի համար, իսկական չոբանավարի նրա պայվածքը հանդիպման ժամանակ ցույց տվեց, որ այդ մարդը պատրաստ չի մասնագիտական, առավել ևս ոլորտի խորքային հարցերի շուրջ որևէ բանակցությամ կամ քննարկման, այսինքն իր ոլորտը ղեկավարած մարդը չի պատկերացնում, չի պատկերացնում, այլապես նա ինքը շահագրգռված կլիներ գնալու հանդիպել։ Վարչապետը անվտանգության խորհրդի նիստում հստակ ասեց Արայիկ Հարությունյանին, կգնա, կքննարկեք բոլոր շահագրգիռ կողմերի հետ։ Դե հիմա Արայիկ Հարությունյանը ինչպես է քննարկելու, եթե այսպես ոչ մեկը նրա այդ հաջորդ քննարկմանը չի գնալու։ Հետևաբար պետք է մասնագիտական ինչ-որ քննարկում կազմակերպել, գուցե նաև առանց Արայիկ Հարությունյանի մասնակցության։ Շատ հնարավոր է, թող հավաքվեն մարդիկ քննարկեն, ամոթ բան չկա դրա մեջ, բայց հարցը քննարկվի ճիշտ, ճիշտ հարթության մեջ, չփորձեն քաղաքականացնել, չփորձեն հնի նորի կողմից մի քանի փորձեր տեսանք, նա նաև Բելգիայում, գիտեք, հայտարարեց մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը ձեր իշխանությունը արել քաղաքականացնում։ Դրա համար եմ ասում, նայած թե իշխանությունները ինչ ընդհաս, եթե շատ քաղաքականացնեն, խնդրեմ, եթե այս հարցը հանկարծ տեղափոխվես քաղաքական հարթություն, իրանք արդեն պարտություն են կրել, որովհետև թե Բելգիայում, թե Իտալիայում մեր պարոն վարչապետին ամեն ինչ ասվել է այդ մասին, Ֆրանսիայում ներողություն, Ֆրանսիայում եւ թե Բելգիայում պարոն նախարարին ամեն ինչ ասվել է, որ իրականում չկա դրսի ու ներսի դաշնակցություն, որ իրենք էլ դրսի, այսպես ասեմ, դաշնակցականը պաշտպանում են մեր երիտասարդների նստածույցն ու պահանջները, դեմ են այս քաղաքականության նախարարի։ Հասկանում եք, եթե նախարարը քաղաքական ինքը ֆիգուրա համարվում, քաղաքական պաշտոն է, դա չի նշանակում, որ ամեն պահանջ նախարարին ուղղված պետք է ասել քաղաքական պահանջ է դա, կամ քաղաքականացնել, չէ, թող նախարարը, ինչքան էլ ինքը քաղաքական գործիչ է, թիմի անդամ է եւ այլն, նախարար մարդը պետք է ոլորտին տիրապետի, հասկանա եւ ոլորտային խնդիրները ովանդակային քննարկում ծավալի եւ պահի իր փակագծերի մեջ այդ ոլորտը։ Հասկանալի է, Պարոն Անդրեասյան, զրույցը կշարունակենք եւ մի քանի նորություն լսելուց հետո։ Հրապարակը գրում է սահմանադրական դատարանի դատավորներին վաղաժամ թոշակի ուղարկելու առաջարկի վերաբերյալ նախագիծն ամենայն հավանականությամբ կքննարկվի դեկտեմբերի 3-ին մեկնարկող ազգային ժողովի նստաշրջանին։ Սակայն իշխանական շրջանակներից ստացված տեղեկության համաձայն գործուն քայլեր հնարավոր է չձեռնարկեն դատավորներին թոշակի դիմումները պարտադրելու ուղղությամբ։
Չնայած, եթե անգամ ՍԴ2 անդամ դիմում գրի, ՍԴ-ում ցանկալի համամասնություն կձևավորվի ընդդեմ Հրայր Թովմասյանի և իշխանության գործը կհեշտանա։ Ըստ թերթի, դեռևս անցած տարվանից իշխանությունն ի դեմս Փաշինյանի մտածում է սահմանադրական փոփոխությունների մասին, մասնավորապես նախագահական կառավարման անցնելու, իսկ օրենքի չաշխատող նախագիծը կարող է որպես արգումենտ ծառայել միջազգային կառույցներին ցույց տալու, որ սահմանադրական դատարանի թնջուկը լուծելու միակ և վերջին հույսը սահմանադրական փոփոխություններն են, որոնց արդյունքում ՍԴ-ն և Վճռաբեկ դատարանը կմիավորվեն և Գերագույն դատարան կդառնա։ Փետրվարին արդարադատության նախարարության կողմից ձևավորվելու է աշխատանքային խումբ, որը ըստ թերթի քննարկելու է նաև սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ հարցերը։ 168 ժամը գրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է անհնարին անել միայն թե իր մտերիմ ընկերոջը, ընտանիքի քավոր Հայկ Խալումյանին, իջևանում քաղաքապետ կարգի, օշտի նրան մարզպետի բոլոր լծակներով։ Օրերս ազգային ժողով ներկայացված նախագծով իշխանությունը իջևանը պատրաստվում է դարձնել հեգեմոն համայնք։ Նրա շուրջ կմիավորվեն Տավուշի 19 համայնքներ, ապա 2020 թվականի մարտի 15-ին նախանշված համայնքի կենտրոնացված կառավարումը կտրվի Փաշինյանի ընկեր Հայկ Ղալումյանին, վարչապետ Փաշինյանի հետ քավոր սանիկական կապերի առավելության շնորհիվ։ Իշխանական թևում ըստ թերթի քննարկում են իջևանի ընտրությունները Երևանի մոդելով կազմակերպելու գործընթացի տարբեր սցենարներ։ Իջևանում ևս թիմ կառավարումը իրականացվելու է լոկալ, ինչպես դա թույլատրված է Երևանի քաղաքապետարանին, ինչը նշանակում է, որ քաղաքական կուսակցությունների համար հայտարարված ավականու ընտրությունների արդյունքում քաղաքապետ դառնա այն անձը, ով կզբաղեցնի հաղթող կուսակցության առաջին հորիզոնականը, նկատում է թերթն ու հիշեցնում, թերևս սա է պատճառը, որ վարչապետի եղբորորդի ազգային ժողովի պատգամավոր Սիփան Փաշինյանը տեղափոխվել է Իջևան, փողոցային լամպեր է փոխում, ասֆալտ փրող տեխնիկան կատոկը անձամբ վարում։ Փաստը գրում է իշխանության գալուց հետո քաղպայմանագրի միջազգայնացման հարցը գտնվում է Նիկոլ Փաշինյանի սեղանին, ինչի վերաբերյալ այս 1.5 տարվա ընթացքում առարկայական քայլեր չեն արվել։ Թերթի տեղեկություններով այս հարցը ավելի է սրվել Սերժ Սարգսյանի ԵԺԿ համագումարում ունեցած ելույթից հետո։ Քաղպայմանագրում գնալով առավել սուր է դրվում հարցը, որ կուսակցությունը պետք է կողմնորոշվի և աշխատի Եվրախորհրդարանում ունենալ գործընկերներ։ Եվրոպայում ներկայացված չլինելը ի թիվս մի շարք այլ հետևանքների հանգեցնում է նրան, որ եվրոպական ընտանիքում ստացվում է միակողմանի տեղեկատվություն Հայաստանի գործող իշխանությունների վերաբերյալ, թերթին ասել է զրուցակիցը, որը չի ցանկացել ներկայանալ։ Տեղեկությունների համաձայն քաղպայմանագրին հնարավոր է տրվի աջ ուղղությանը բնորոշ գաղափարական երանգներ, քանի որ այս փուլում Հայաստանի եվրոպական ճակատում այդ հատվածը բաց է գրում է թերթը։ Օրագիրը շարունակվում է, պարոն Անդրեասյան, մենք մի նորություն լսեցինք Իջևանում սպասվող ընտրությունների հետ կապված և մամուլը շարունակ գրում է, որ ընտրությունները հետաձգվել են մեկ նպատակով, որպեսզի վարչապետ Փաշինյանի ընկերը, քավորը դառնա քաղաքապետ և այն անտարային, այսպես ասած, պատերազմի ընթացքում իշխանության նվազած հեղինակությունը վերականգնվի։ Փաստորեն ինչ ունենք, մենք ունենք իրավիճակ, որ կրկնվում է, այսպես ասած, ծանոթը, բարեկամը, այն ինչի դեմ նախկինում պայքարում էր գործող իշխանությունը, հիմա ինքն է փաստորեն ստացվում է նման կերպ վարվում։ Այդ մասին որևէ բան չունեմ ավելացնելու, ամեն ինչ ասացիք և շատ հստակ, որ շարունակվում է նախկին գիծը, այսինքն կադրային, այսպես կերպ քաղաքականության մեջ նախկին գիծը, և դա արվում է Իջևանի օրինակով, էլ արդեն մենք տեսնում են, ոչ աննպատակ, այսինքն զուտ միայն բարեկամների համար լավ լինելը չկա, այլ նաև քաղաքական և ազդեցության ոլորտների այսպես բաներ է տանում այդ ուղղությամբ։ Օրինակ շատ հետաքրքիր էր, որ հասան նախ Իջևանի գործող քաղաքապետի հրաժարականին, հետո քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակեց իր քավորին, սա փաստ է և ոչ մեկ չի կարող ժխտել։ Նաև հիշում ենք անցյալ տարվա ամռանը, ուրեմն Իջևանում տեղի ունեցած այս ամռանը, այս ամռանը, ծառահատումների պատճառով Իջևանում տեղի ունեցած
ծեծ ու ջարդ է, ես այսպես կասեմ, երբ ոստիկանության ուղղակի ուժերը բարի սպունի մաստով հաշվի արդար սկսեցին տեսնել, իմիջալոց այդ օրերն անցել եմ, ոստիկանների հետ հավաքատեղին էլ տեսել եմ այնտեղ, հաշվի արդար տեսան իսկապես ժողովրդի հետ, մի ժողովրդի, որը ուղղակի ապրոստի ուրիշ միջոց չունի, քան այդ անտառահատումներն են եւ փայտի վաճառքը։ Ձեզ ասեմ նաեւ, որ դրանից շատ բան չի փոխվել, փայտ այսօր էլ վաճառվում է եւ արդեն կասկածներ ունենք, որ ասենք գուցե այդ գործի գլուխ կանգնած մարդիկ են փոխվել եւ հիմա նրանք են զբաղվում այդ բիզնեսով, չգիտեմ։ Հասկանալի է, պարոն Անդրեասյան, ամփոփեք ձեր խոսքը, մենք գրեթե ժամանակ չունենք։ Մենք ժամանակ չունենք։ Ուրեմն այդ նույնը եւ բոլոր բարեկամների առումով Նիկոլ Փաշինյան, մենք տեսնում ենք նա տեղավորում է այնպիսի տեղերում, որ հետո օրինակ կոնկրետ Իջևանում Զարմիկին է, պատգամավոր Զարմիկ այսօր Իջևանում շատ ակտիվ գործունեություն է ծավալում, այնտեղ է իր քավորը, որը պետք է որին նախապետ դառնա քաղաքապետ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ճիշտ կրկնությունն է նախկինների։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Անդրեասյան։ Հրապարակից մի նորություն ընթերցեմ։ Հրապարակը գրում է, որ City of Smile հիմնադրամի նվիրատուների ենթուզիազմը պակասել է։ Թերթը նկատում է վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի ղեկավարած այս հիմնադրամի մուտքերը 6-2 անգամ են նվազել, թվերից ակնհայտ է, որ նվիրատուների ենթուզիազմը կամ սառել է, կամ նրանք ավելի քիչ գումար են աշխատում, ուստի և հատկացումներն են քչացրել, կամ էլ նվազել է վստահությունը, թե այդ գումարները ճիշտ են ծախսվում, թե ոչ, թերթը որպես օրինակ նշում է։ Երրորդ եռամսյակում հիմնադրամը ստացել է 232.922.000 դրամի նվիրատվություն, իսկ երկրորդ եռամսյակում այդ միջոցները կազմել են 38.825.000 դրամ։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ուղիղ եթերում առավոտյան 11-ին։